Վահան Նոհանյան վերջին օրերին ադրբեջանացի սկսել է սադրանքները հայաստանի եւ արցախի ուղղությամբ, ընդ որում թիրախավորում է խաղաղ բնակիչներին, վիրավորներ ունենք։ Մյուս կոգմեցիալ հայկական կողմը խոսում է խաղաղության պայմանագիր կնքելու մասին, այս պայմաններում ցամանային նման լարված իրավիճակում ինչպես է պատկայացնում այդ գործընթացը։ Ու արդյոք միչև պայմանագրի կնքումը նխարաժ չէ գոնե ժամանակավոր ցամանային անդոր հաստատել նոր գործ ընթացը սկսել։ Երևի թե մեր ընդհանուր պատմության ընթացքում ամենաանվտանգ ժամանակը ժամանակ հատվածը խորթային միույթներ, բայց խորթային միության ժամանակ էլ նույնիսկ հայ-ադրբեջանական հարաբերություններում իշխումներ լինում էին, սկսած հասարակ փողոցային այսպես կռիվներից, մարտերից վերջածրած քարերի փայտերի որ ծորդական հրացանների գիրառման, որը այնուհետև վերածվեց նաև լայնամասշտաբ պատերազմի ադրբեջանի կողմից Արցախի ինքնորոշման պատասխան իրենց կողմից այդ պիսիններ։ Եթե դումեիք, թե մենք խաղաղության պայմանագիր ստորագրենք, իրենք հանգստանալու են, այդպես չի լինելու, որովհետև դուք տեսնում եք, որ ադրբեջանի դրեկորության կողմից շարունակում է եւ հռետորաբանությունը ռազմական եւ սադրանքները մեր սահմաններում եւ այս ամենը չի խոսում նրա մասին, որ մենք կարող ենք գնալ լիակատար խաղաղության, որ այդտեղ լիակատար խաղաղության գնում են այն դեպքում, երբ երկու աշնամի պետությունները պատերազմից հետո դառնում են հարևան պետություններ եւ պատրաստակամություն են հայտնում խաղ համագիցությամբ ապրելու։ Ա, Այս պարագայում մի կողմից Հայաստանի իշխանությունները եսպես կուրոր են գնալն՝ խաղցան այդ խապկանկի մեջ մտնելուն, բայց մյուս կողմից մենք գիտենք որ թուրք-ադրբեջանական այս հերետորաբանությունը սադրանքները Իրանց մեջ նաև խորնա խորամանկությունն ողարունակում մեր վրա ճնշումները շարունակելու։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ Առաջին հերթին թվում է թե ճիշտ կլինի, եթե դիվանագիտական աշխատանքներով մենք գնանք հասնենք նրան, որ Ադրբեջանը խախտումներ չանի, գրակոչներ չլինեն, չդիրախավորվեն։ Խաղ բնակչությունը պատմամշակութային մեր արժեքները, սահմանները եւ այլ բայց ճանաչելով Ադրբեջանի Հանրապետության ղեկավարությանը հատկապես առաջնահերթ մեր պատրաստակամությունը պետք է լինի որովհետեւ մեր հարաբերություններում միշտ ցորցել է ունեցնում իրավունք սկզբունքը եւ այդ параգայը մեր բանակի մեր հասարակության եւ նաեւ յուրաքանչյուր անհատ քաղաքացու պատրաստությունն է իրեն պաշտպանելու ոչ միայն հայաստանում, նաեւ հայաստանից դուրս։ Մեր սփյուռքը հայրենելը վերաբերվում եւ այդ առումով առաջին մեր ավտանացիեր աշխարհը բանակն է։ Բանակը պետք է ամրապնդի եւ պաշտպանությունը եւ ինժեներական ցարքավորումները, ըndորում այդտեղ պետք է օկտագորցվի մեր ամբողջ պետության և շինարարական եւ նաեւ ինժեներական ներուժը, որովհետեւ պետական միայն պաշտպանության նախարարությունը չի որպես պետական մարմին պատասխանատու պաշտպանական քաղաքականության համար։ Այօրինակ պատերազմի ժամանակ եւ նաեւ 44 օրյա պատերազմի ժամանակ կարծում եմ, որ տարածքային կառավարման նախարարությունը, որը որ, որ պարտավոր է խորքում բանակին թիկունք կանգնելու համար պաշտպանական կառուցներ կառուցելու, չիրականացրել, չօգտագործել մեր պետության շինարական ինժեներական ներուժը, խորքում պատրաստված կառուցներ ունենալու բանակին թիկունք կանգնելու համար։ Սա ես ասում եմ նրա համար, որովհետեւ այսօր ը պետք է ան ամբողջ ներուժը օգտագործվի եւ իհարկե յուրաքանչյուր ասենք պաշտպանական կառույց պետք է անзнаկազմի կողմից յուրացվի ըստ առնորապես այնտեղ պետք է նրանք լուրջ ծանոթանան մեր կառույցներին եւ հակառակորդին լուրջ մարզումներ անցկացնեն եւ ինչու՞ չէ նաեւ փոքր ստորաբաժանումների ձորավարժություններ անցկացնեն պատրաստ լինեն ունենալով այնտեղ համապատասխան պայմաններ եւ կենցաղային եւ նաեւ սպառազինության համապատասխան պաշարներ, որը չստացվի, որ, չտացվի, որ Եթե մեկ դիճքում կրվում են, կրվում է ազնագազ միջև վերջին, ասենք փամփուշտը, հետո ադրբեջանցիները քանակային առավելությամ գալիս գերեվարում են մերզին ցարայողներին։ Դա անընդունելի այս, է, այսինքն եւ ազնագազմի պատրաստություն, եւ ազնագազմի քանակություն, եւ pašարներ, եւ իհարկե անընդհատ այդ pašարները լրացնելու Թե քոնքում ճանապարներ պետք է ունենան, որ այդ ճանապարներով կարողանան նաև ռազմամթերք եւ այլ միջոցներ հասցնել ազնգակազմի ապահովման համար։ Վանոհանյան Նիկոլ Փաշնյանը որպես խնդիրների լուծում տեսնում է ապառազմականացված գոտու ստեղծումը ավելի նշում է, որ եթե Արցախի շուրջ ստեղծվի ապառազմականացված գոտի միջազգային երաշխիքներով, Արցախ նαιլևս պաշտպանության բանակի կարիքը չունենա։ Նախ դուք са որպես խնդրի լուծում տեսնում եք ապարատմականացված գոտու ստեղծումը ու այն պայմաններում երբ Ադրբեջանը ամեն օր զինում է իր բանակը, ինչա հեքական կողմը խոսում աշխարհնության բանկը լուծելու մասին։ Գիտեք, քաղաքիրթ ղեկավարների հետ, որոնք որ պատրաստ են խաղ համագեցության ապօրելու։ Մի գուցե կարելի է առաջնահերթ գնալ։ Մի գուցե միջազգային հարթակում ես ասացի, առաջնահերթ պետք է գնալ դիվանագիտական, այսպես, գործողությունների շփումների եւ դիվանագիտական քայլերով հասնել դրան։ Բայց նորից եմ ասում, եթե ճանաչում ես մեր հակառակորդին եւ տեսնում ես նրա գործողությունները, ապա առաջնահերթ մեր պատրաստությունը մենք պետք է բարձր մակարդակի հասցնենք, որքան էլ որ մենք խոսենք ապառազմականացման եւ այլն այն ամենայնիվ մեր պետության ամուր անվտանգության երաշխավորը դա հայկական բանակն է արցախի ժողովրդի համար առավել եւս երբ իրենք գտնում են նոր աշխարհագրական դասավորվածություն շրջապատման մեջ եսպես ըստ ասած անկլավային վիճակում ռուսաստանի դաշնության խաղապա կոնտինգենտի հետ միասին նաեւ Արցախի պաշտպանության բանակը պետք է ը պաշտպանի Արցախի ժողովրդի անվտանգությունը։ Իսկ ինչու՞ Արցախի պաշտպանության բանակը պետք է, ասենք, չլինի։ Արցախի պաշտպանության բանակը ստեղծվել է 90-ական թվականներին՝ ի պատասխան Ադրբեջանի կողմից լայնամասշտաբ մարտական գործողությունների։ Պատասխանելով բիრთ ուժով ռազմական գործողություններով պատասխանելով արցախի ժողովրդի ինքնորոշման գաղափարին ինքնորոշման գործողություններին եւ պարտավոր են եղել արցախի իշխանությունները եւ ժողովուրդը ինքնապաշտպանական ուժեր ստեղծել իրենց իսկ պատմական տարածքում իրենց խաղ aspes aprelankerpə qayum zargatsumə avatan gortsuneytsyun napahovelu hamar ev as aromov yes uzumem asel ev aderbajani rəqavarrutsyan ev hamayn ashxarin ev nayev hayastani voq jorrti vor artsaxhi pashpannutsyan banake i sksbane cevavorvelə vorpes inkna pashpannakan urjer անյո՞ եթե վերացել պաշտպանության բանակի բացառապես արցախի տարածքում արցախի ինքնապաշտպանական ուժերի միջոցով արցախի ներուժի ամբողջ ներուժի օգտագործումը իհարկե անյո՞ եթե եթե եղել է զինադաթար այն սկսել է զարգանալ համագործակցելով եւ հայաստանի զինված ուժերի եւ նաեւ վստան արարժության այլ երկրների փորձը օգտագործելով բայց առաջին հերթին արցախի պաշտպանության բանակը կայացել է, զարգացել է, հիմք ընդունել է իрисք մարտական գործողությունների փորձը, որը հետև առանձնահատկություններ շատ կան, օրինակ՝ տարածքային պաշտպանության ձևավորումը, շրջանների ամբողջ ներուժի օգտագործումը, մարտական ստորաբաժանումներին թիկունք կանգնելու համար, փոքր ուժերով մեծ խնդիրների կատարումը ապա կենտրոնացված գործողությունները, որը որ, որ այսօր միջազգային պրակտիկայում օգտագործում են, Արցախի պաշտպանության բանակի կազմավորման հիմքում է, հիմքում է ելել, այնպես որ եթե փորձում են ասել, որ թող հայկական ուժերը հանեն Արցախից, ես ասում եմ հետեւալը, որ Արցախում իհարկե կան հայկական ուժեր, բայց Արցախում հայաստանի ուժերը չ Արցախում, Արցախի հայկական ուժերն են։ Էս դուք առաջի կա կամ դիտարկու՞մ եք այս սցենարը պաշտպանության բանակա լուծարման սա ինչ հետևանքներ կունենա։ Կարծում եմ, որ ին պատասխանը বেরում է նրան, որ ես ընդհանրով առմամբ դրա մասին չեմ մտածում, որ եթե այսօր Ադրբեջանի ղեկավարությունը սադրանքներ է իրականացնում ոչ միայն Հայաստանի սահմաններում, այլ նաև Արցախում եւ վերջին ը գործողությունները որոնք որ եղել են ասեն քարագլուխ, փարուխ, բնակավայրերում դրանից առաջ հադրութի հատվածում, ասկերանի հատվածում, բերթաձորի հատվածում խոսում են նրա մասին, որ անպայման արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար պաշտպանության բանակը պետք է լինի համագործակցելով ռուսաստանի դաշնության խաղապահ ուժերին։ Անդորրում ես նաև ասում եմ եւ խորհուրդ եմ տալիս որ արցախի ժողովուրդը արցախի ռեկովարացիոն եւ նաեւ արցախի պաշտպանության բանակի ռեկովարացիոն այդ հարցերում Բաժարձակ սկզբունքայինություն ցույցաբերեն իրենց ինքնությունը, իրենց անվտանգությունն ապահովելու գործում։ Նիկոլ Փաշնյանը մեշտոպես նշում էր, որ հնարավոր է համարում, միչև տարեվերջ ղարաչյան պայմանագրի կնքումը ավելի նշում էր, որ միչև այդ պայմանագրի կնքումը դելիմիտացիան յեւս պետք է ավարտված լինի։ Սա հայտարարել է թե՛ կառավարության նիստին, թե՛ վերջերս հանրային հerstանկերությանը տված իր հարցազրույցում, բայց 3 աշխայն ժողովում հակասեց իր այս հայտարարությանը և նշեց, որ իրա հասական չի համարում ինչ-ի խաղացի պայմանագրի կնքումը դելիմիտացիան ավարտելը։ Սա ինչպես կգտնե՞ն բանեք։ Ինչ վերաբերում է խաղացի պայմանագրին եւ դելիմիտացիային, ես ուզում եմ այդ ընթացակարգերից մեկ parzopes կառչատված ներկայացնել, որ դելիմիտացիանի գնում են այն ժամանակ, երբ ստեղծվում է ժինամական պետություններից հարևան պետությունների վերածված երկու կառավարությունների համատեղ խառը հանձնաժողով, որոնք որ իրականում են այդ, այդ ամբողջ գործընթաց։ Մենք Ադրբեջանի հետ դերևս չենք վերածվել հարևան պետությունների, ովքեր որ պատրաստական են խաղ համագեցությամբ ապրել։ Հայաստանի Հանրապետությունը հատկապես Հայաստանի Հանրապետության իշխանությունները կուրորեն գնում են, մտնում են այդ խապկանկի մեջ, իսկ Ադրբեջանի ղեկավարությունը պատրաստ չէ դրան։ Ինչ վերաբերում է Հայաստանի այսօրվա, այսպես, իշխանությունների, ընդ որում պետք է ասեմ, ոչ լեգիտիմ իշխանությունների, որովհետև նրանք գոնե 2021 թվականի ընտրություններից հետո և ընտրությունների ժամանակ ցրագրային առումով իրենք եկել են իշխանության Արցախի անվտանգության ապահովման համար, Արցախի ինքնիշխանության պահպանման համար եւ խաղ դարաշրջան մեր ժողովրդի համար կառուցելու ուղությամբ։ Բայց ինքները տեսակ որ ոչ Արցախի ինքնիշխանությունը պահպանվեց ոչ էլ խախ այդ տարաշրջանը իրականանում է այդ ամբողջ սկզբունքները, պատերազմը շարունակում է, ադրբեջանը շարունակում է ճնշել եւ դրանով այն մեր համերգացիները, որոնք որ իրենց ցայնը տվել են եւ արցախի ինքնիշխանության եւ խաղաղության համար, պետք է ասոր ասեն, որ ըսerva իշխանությունները լեգիտիմ չեն։ Բայց տեսեք 2 տարի է անցել 2020 թվականի 44 օրյա պատերազմի ավարտից հետո այդ նոեմբերի 9-ի ճարաբաստիկը ստորագրված հայտարարությունից հետո այսօրվա իշխանությունները այսօր սկսել են կրկնել այն ամենը, ինչ որ մենք 2 տարի ասում ենք։ Եթե պետության ղեկավարությունը հանրահաշտությունն ունի 2 տարի գնահատել իրավիճակը եւ նոր գալ այդպիսի եզրակացություն։ Սա խոսում է նրա մասին, որ այսօրվա մեր պետության իշխանությունները, ասենք, պետական կառավարման համակարգում, ընդհանուր առմամբ աչարձակ ոչ մի փորձառություն չունեն եւ չեն էլ ուզում սովորել եւ այդ փաստը գոնե իրենց այսօրվա խոսքը իրենց փորձը պատասխանել Ադրբեջանի խոսում է նրա մասին, որ երկու տարի հետո նոր քэлքի են եկել։ Այդպես չի լինում, ասենք որոշումների ընդունման ընթացակարգեր գույություն ունեն, մասնագիտական կառուցներ գույություն ունեն, որոնք որ իրենց առաջարկությունները, եզրակացությունների, գնահատման հիմնവրա պետք է ներկայացնեն իշխանություններին, իշխանությունների իշ, պարտավոր են։ Դա ըստուներ։ Եզրակացությունը մեկն է, որ Ոչ իշխանության ղեկին նստած անձնավորությունը ոչ էլ այն թիմը, որը որը ինքը ընտրել է, այսօր իвиճակից են իրավիճակին համահունջ գերակայությունները հաշվի առնելով մեր այսօրվա գործունեության որոշումներ ընդունել։ Իսկ եթե շարժվենք այս դրամաբանության որ դելիմիտացիան սահժում կետում անհնար է չի հետևում որ խաղաղության պայմանագիրը եւս այս դեպքում անհնար է դառնում այս պայմանագրի կնքումը տա դե այս ամբողջ եւ հարցերի եւ իմ դրամանաբանական, այսպես պատասխանների ընթացքում կարմիրթելով անցնում է իհարկե որ մենք պետք չէ կուրորեն գնանք խաղության պայմանագրի ստորագրման, այդպես չէ որ մենք չենք ուզում խաղություն։ Ես ինքս զինվորական եմ, զինվորականների մոդել ընդունված է, ով ավելի ը շատ կուզի խաուսցան գնալ եթե ոչ այն կառույցը, որը որ առաջինն է դուզելու պատերազմից չէ որ բանակ առաջինն է դուժում եւ այդ դաշնությունների այդ պատերազմի այսպես որ ժանուտի մեջ առաջինը բանակն է մտնում ինքն է ունենում կորուստներ, զոհեր եւ այլն։ Խաղացում մենք բոլորս ենք ցանկանում, բայց պետք չէ գնալ կուրորեն դրան եւ պետք չէ որ խաղացությունը լինի պարտադրանքի միջոցով։ Խաղացությունը պետք է լինի արժանապատիվ մեր ինքնության, մեր գոյաբանությունը պահպանելու եւ իհարկե մեր նաեւ ողնաշարը ուղղելով, մեր ռազմավարական կամքը պայքարի հասպաս ամբոստ ոքին պահպանելու արդյունք։ Խոսակցությունները շահանակում են մամուլում շրջանառվել, որ առաջկայում ձեզ անձեռնմխելիության դրկելու գործընթացը սկսվելու ավելին դատախազը ձեզ երբակալելու, միշտորդություն է ներկայացնելու, նախ դուք ինչ տեղեկություններ ունեք ու եթե սա այս տեղեկությունը համապատասխան ու իրականությանը ինչ գործի շրջանակներում է հնարավոր։ Դե փորձ փորձանք չէ թող փորձեն այսու որտե այսուրվա իշխանությունները ասես փորձելով են իրենց ամբողջ գործունեությունը պետական կառավարման ոլորտում իրականացնում փորձելու եւ սխալվելու այդպես հանրաճանաչ ը զսգբուն քաշվի արնելու, բայց պետության կառավարման համակարգում պետք չէ անդադ փորցել եւ սխալվել։ Ինչը բերեց այսօրվա այս իրավիճակի։ Կարծոմ պետք է այն կարուսներին հարց տալ, ովքեր որ ուզում են դա իրականացնել, այսինքն դատախազությունը եւ դատաիրավական համակարգին։ Ես չեմ պատկերացնում թե ինչ գործ կա, ինչ գործ կարող է լինել գոնե եթե կա այդպիսի գործ, ապա ինձ պետք է չորձեվ ասեին, քնիշները զգուշացնեին։ Սա 1 դեպքություն չունեմ, թող իրենք դրա մասին ասեն, ինչև է։ Եթե ներկայանան ազգային ժողով, ապա մենք կտեսնենք թե ինչ հարցով են ներկայանում։ Երկրորդը ես երբևիցե չեմ թակնվել որովից է մի անձեր նխելության հետևում ես իմ ամբողջ կյանքում ելել եմ հրամանատար ղեկավար, որը որ, որ արչեվից է գնացել իր Զորքի եւ դրա մասին ես չէ որ պետք է ասեմ, իմ ենթականները դրա մասին գիտեն եւ քաջ գիտակցում են եւ այնպես չի որ ես մանդատը իմ համար ամբողջ մի կյանքի այսպես գին է այս մանդատը Իմ համար պարզապես պատասխանատվությունը մարդկանց առչի ովքեր ինձ տվել են այդ մանդատը՝ մեր ուժին Հայաստան Դաշնքին եւ խմբակցության բոլոր պատգամավորներին, պատգամել են լինեն, ազգ, լինեն ազգայ, ազգային, լինել ազգային ժողովում եւ ազգային ժողովից դուրս քաղաքտանանական եւ արտաքաղաքտանական գործունեություն ծավալելու համար։ Այնպես որ այնպես որ ես որովից եմ որ որ մի մտավախություն ունեմ, իսկ ընդհանուր եթե ամփոփելու լինենք, ասի շահանություններից հեռու չէ այսպես թատերականացված դեմադրական այսպիսի գործողությունները, բայց վերջում ողարզում են, որ սխալվում են կամ սկսում են կամ իրենք կամ իրենց ուժերի միջոցով այսպես փորձել արթարացնել, փորձել ճիշտ ներկայացնել իրենց գործունեությունը։